Սպորտլանդիան վանաձորում նախկինում ավանդական մարզաձև տոնախմբություն է եղել, որը 1988 թվականի երկրաշարժից հետո չի կազմակերպվել։ Ինչպես նշեցին կազմակերպիչները, մրցաշարի հիմնական նպատակներից մեկը հին ավանդույթը վերականգնելն է։ Խնդիրը վերականգնելու մեջ է, եւ այսօր փորձում ենք։ Այս տարի մենք նաեւ կանենք մանկապարտեզների ավագ տարիքի երեխաների համար եւ հնարավոր է նաեւ համակարգային բակային ճամբարների եւ դպրոցականների համար ենք անպայման փորձելու կատարելու Սպորտլանդիաներ։ Գիտեք ինչ, Սպորտլանդիան դա ինքը իրենով ուրախություն է երեխաների համար։ Եվ սա մեր առաջին Սպորտլանդիան է։ Սպորտլանդիայի մասնակցեցին Վանաձոր քաղաքի 11 մարզական ընկերությունների 12-ից 14 տարեկան 14 տղաներ, որոնք հինգ մարզաձևերի միջոցով մրցակցության մեջ մտան առանձին խմբերով։ Կասեմ, որ շատ լավ է, առողջ ապրելակերպ է սա, և շատ օգուտ է մեր երեխաներին։ Մրցաշարին առաջին տեղ գրավեց ատլետիկայի մարզադպրոցի թիմը, երկրորդը Հայաստան մարզական հասարակական կազմակերպության թիմն էր։ Երրորդ հորիզոնականում հանգրվանեցին Ալբերտ Ազարյանի կենտրոն համալիր մարզադպրոցի մարզիկները, որոնք Վանաձորի քաղաքապետարանի կողմից արժանացան գավաթների ու պատվոգրերի, իսկ աջակցող կազմակերպություններն ու մրցավարները շնորհակալագրերի։ Շատ ուրախ եմ, որ կազմակերպեց այսպիսի մրցումներ, ուրախ մասնակցեցինք և ամեն ինչ վերցրինք այստեղից։ Մրցաշարում առաջին տեղը գրաված թիմի անդամները Վանաձորի քաղաքապետարանի կողմից արժանացան նաև խրախուսական նվերների՝ Լիաներ Կարարյան, Ելենա Սաքանյան, Լորի հեռուստաընկերություն։